Ապահովել ժամանակակից կրթական նորմերին համապատասխան գիտելիքներ, նպաստել տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում լավագույն մասնագետներ պատրաստելուն։ Սա է այն կարևոր դրույթներից, որով արդեն 7 տարի է ինչ առաջնորդվում է Գյումրու տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնը։ Մշակվեց ռազմավարություն, որը կենտրոնի 3 ուղությունների հետագա 5 տարիների անելիքներ իրենից ներկայացնում. վարչական, ադմինիստրատիվ, կրթական և բիզնես։ Մեկը մյուսին սնելով և մեկը մյուսից բխելով ծրագրերը պիտի առաջ շարժվենք ապագա 5 տարիների ընթացքում, փորձելով իրականացնել և նոր ծրագրեր և հավատարիմ մնալով կենտրոնի առաքելությանն ու ավանդույթներին խորացնենք ու ավելի բարձր որակ առաջարկենք մեր ծրագրի շահառուներին։ Այն է, մեր կրթական ծրագիրը նպատակ է հետապնդում պատրաստել մասնագետներ և տրամադրել բիզնես զարգացման միավորմանը։ Գյումրու տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնը գիտակրթական հիմնադրամ է տեղեկատվական տեխնոլոգիաների բնագավառում։ Կենտրոնն իր հիմնադրման օրվանից աշխատում է կենտրոնացնել տեղեկատվական տեխնոլոգիաների շուկան Երևանից Գյումրի հյուսիսային տարածաշրջան, նպաստելով երկրի տնտեսական հզորացմանն ու երկրում տեղեկատվական տեխնոլոգիաների բնագավառի առաջխաղացմանը։ Եթե ուսանողը ստեղծագործ միտք չունի, նախաձեռնող չէ, չունի գաղափարներ, կարելի ասել, որ սովորելը դառնում է ինքնանպատակ և չի ունենա ապագա առաջընթաց։ Ուսանողների մոտ ակտիվացումը զգացվում է արդեն 3-րդ կիսամյակում, քանի որ իրենք զգում են, որ ուրիշ աշխարհ են մտել և իրենց խոսքը, իրենց ամեն մի առաջարկը ունի արժեք, քանի որ մեր կենտրոնում ծրագիրը ուսանողամետ, ուսանողի զարգացման ու առաջընթացին ուղված ծրագիր է և մենք մաքսիմալ լսում ենք իրենց և փորձում ենք անել այնպես, որ հաշվի առնենք ուսանողների առաջարկը, սակայն փորձելով չչարաշահել։ Հիմնադրամն իրականացնում է երկամյա հետ բուհական կրթական ծրագիր, վեբ և մոբայլ տեխնոլոգիաների բնագավառում։ Դասախոսներն ընտրված են Երևանյան լավագույն ծրագրավորման ու բարձր տեխնոլոգիաների ոլորտի ընկերություններից։ Արդեն մի քանի տարի դաս եմ տալիս, GITC-ին ի նկատի ունեմ Գյումրի ինֆորմացիոն տեխնոլոգիաների կենտրոնում, ուսանողների հետ ակտիվ պարապում ենք, գրում ենք Microsoft ընկերության Visual Studio-ի համակարգով Windows ծրագրեր, տվյալ դեպքում Windows Forman-ներ, այսինքն պատոհաններով ծրագրեր, որոնք կկարողանան ակտիվ օգտագործողի հետ ակտիվ փոխհարաբերությունների մեջ մտնել, ինչ որ տվյալներ տրամադրել կամ տվյալներ վերլուծել, հետ վերադարձնել։ Մոբայլ տեխնոլոգիաներ այդ բաժնի ուսուցման մեջ մեզ աջակցում է նաև USAID-ին, ԱՄՆ միջազգային գործակալությունը, և EDMC-ին, որը նոր ծրագիր է USAID-ի շրջանակներում։ Իրենց աջակցությամբ մասնավորապես մենք շուտով կունենանք մասնագետ դրսից, Ամերիկայից, BlackBerry համակարգերի մասնագետ, ով Գյումրիում կիրականացնի սեմինարներ և պարապմունքներ արդեն բազա ունեցող մասնագետների համար։ Իսկ այդ ծրագրի շահառուները կլինեն այն մարդիկ, ովքեր հիմա սովորում են մեր մոբայլ տեխնոլոգիաներ բաժնում և ուսումնասիրում են iPhone, iPad համակարգերի համար ծրագրեր, Android համակարգեր, BlackBerry և իրենց հարակից, այսինքն հեռախոսների ծրագրավորմանը և տեխնոլոգիաներին հարակից բոլոր ոլորտներն են ուսումնասիրում այդ դասընթացների շրջանակներում։ Զարգացնելով ուսումնական ծրագրերը տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնում շարունակվում է ուսուցումը վեբ տեխնոլոգիաներ բաժնում, ընդգրկելով նորանոր ծրագրեր։ Շարունակում ենք մեր վեբ տեխնոլոգիաներ բաժինը, արդեն հզորացնելով ուսումնական ծրագիրը և այնտեղ ընդգրկելով նոր տեխնոլոգիաներ, մասնավորապես HTML5, CSS3, այսինքն շուկայում ինչքան թարմացումներ լինում են, ինչքան պահանջարկը ավելանում է, մենք այդ դրան համահունչ փոխում ենք մեր ուսումնական ծրագիրը և նաև մասնագետներին։ Ճկուն ուսումնական ծրագրի ու շեշտադրված գործնական ուսուցման շնորհիվ կենտրոնի շրջանավարտները մրցունակ կադրեր են տեղեկատվական տեխնոլոգիաների շուկայում։
Մենք պատրաստ ենք փոփոխվել կախված շուկայի և պահանջների փոփոխությունների հետ, մաքսիմալ փորձելով ապահովել պահանջարկին համապատասխան առաջարկ։ В данный момент в JTC я занимаюсь виртуальным маркетингом, то есть суть моей работы состоит в том, чтобы найти хорошие сайты. Я отправляю этим сайтам письма, в которых содержатся предложения. И в случае заинтересованности возникает интерес, и у нас возникает общее сотрудничество. И могу сказать, что большинство наших, как бы, если можно так выразиться, клиентов, партнеров находятся и проживают в Соединенных Штатах Америки. GITC модельцума, որպեսի վերապատրաստվեն կամ պատրաստվեն այն թեկնածուները, որոնք ավակային կդառնան գործատերերը կամ մասնակիցները IT ոլորտի, դա պետք է ներառի մի ամբողջական դաշտ, այսինքն չի կարելի միայն IT-ով սպավել, ասել, «Էսա մասնակիցը պատրաստ է, հիմա արդեն ինքը կարող է ստարտափի տեր դնի»։ Պետք է պատրաստել թե ռազմավարության մոտեցումները, որոնք են, թե մենեջմենթի մոտեցումները, որոնք են, այսինքն առաջի քայլից մինչև վերջի քայլը ինչեր պետք է անել, որպեսի հաջողությունը, եթե թեկուզ, եթե վստահ չի, որ կհասնի, բայց առնվազն ճանապարհը գիտի այնտեղ հասնի։ Համագործակցությունը ամերիկյան համալսարանի հետ, որի աջակիցն է տեխնոպարկը, կնպաստի կրկնապատկել ունեցած ներուժն ու սեփական արտադրանքով ներկայանալի դառնալ եվրոպական ու ամերիկյան շուկայում։ Ուրախ եմ, որ GITC-ն ընտրեց մեզ, որովհետև մենք դրա մեջ տեսնում ենք հսկայական մարտահրավեր, որուն իսկապես պատրաստ ենք դիմագրավել։ Ծրագիրը ֆինանսավորում է Գյումրու տնտեսական զարգացման հիմնադրամը, տեխնոպարկը, որի միջոցով փորձում ենք մենեջերներին տեղի տալ նախնական ու բազային գիտելիքներ կառավարումից։ Այս միական մեր համաձայնությունը ներառում է business strategy, business ռազմավարություն, ինչպես մշակել, որտեղից սկսել, ինչ նկատի ունենալ, ինչպիսի վերլուծումներ անել, ինչպիսի տեղեկություններ հավաքագրել, որպեսզի ճիշտ ուղղությամբ, ճիշտ ռազմավարության վրա դրվի բիզնեսը, հետո հաջորդը կլինի project management, որ յուրաքանչյուր project-ի մանրամասը, այսինքն blueprint, հա, այնպես ինչպես ճարտարապետները ունեն այդ գծագրությունը, որին հետևում են կառուցման դեպքում, ճիշտ նույն բանն է այս պարագային։ Ուրեմն ինչպիսի պլան ունենան, որպեսի մինչև վերջ հարաճ կնա ճիշտ ուղղությամբ։ Համագործակցությունը եվրոպական ու ամերիկյան կազմակերպությունների հետ արդեն իսկ հաստատված է։ Վերջին շրջանում էլ հայ-հնդկական կենտրոնի հետ փորձեր է արվում մոբայլ տեխնոլոգիաների բնագավառում զարգացնել ունեցած գիտելիքները։ Ես այստեղ եմ տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում ողջ փոխանակման ու նոր ուղղություններ ձեռք բերելու համար նաև։ Տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնում ստեղծված են բոլոր պայմանները ժամանակակից տեխնոլոգիաներին տիրապետելու ու ժամանակին համակայն շարժվելու համար։ Հարկավոր է պահել ձեռքը աշխարհի վիրտուալ զարգերակի։ Ճիշտ է, մենք չենք ասում, որ հնդիկները ավելի փորձառու են և ուժեղ են, քան գյումրեցի ծրագրավորողները, սակայն միշտ էլ փորձի փոխանակումը անհրաժեշտ է, և դա իրոք օգնում է շուկան և ճանաչել մրցակցին և մրցակցին ճանաչելու միջոցով ավելի արագորեն գրավել դրսի շուկան։ Գիտենք, որ Հնդկաստանում ծրագրավորումը և տեղեկատվական տեխնոլոգիաները արագ են զարգանում և այսպես խորամանկորեն փորձում ենք հասկանալ նրանց ուժեղ կողմը և ոչ թե ընտորինակել, այլ փորձել դառնանք ավելի մրցունակ։ Հաճելիորեն զարմացած եմ Գյումրիում տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում նման առաջընթաց տեսնելով։ Մեր մասնագիտական հմտությունները տեղի երիտասարդներին փոխանցելուց բացի, մենք զգացինք, որ մոբայլ ծրագրավորման և վեբ տեխնոլոգիաների ոլորտում հայ երիտասարդները ևս մեզ փոխանցելու բան ունեն։ Я не хочу обратно возвращаться. Я и там работала, но в первую очередь меня здесь тянет то, что как бы оставляет здесь то, что у меня есть работа, и я считаю, что это то место, где есть перспектива и обеспеченное будущее. Вот что меня тут удерживает, несмотря на то, что несмотря на безработицу, что говорят там в Армении работы нету, но я считаю, что кто ищет, тот находит. Նպատակային խնդիրների լուծումն ու մասնագիտական հմտությունների զարգացումը կենտրոնը տեսնում է բազմակողմանի համագործակցության, ուսանողների աշխատասիրության, արդիական տեխնոլոգիաների կիրառման ու ժամանակին համահունչ ծրագրերի մշակման շնորհիվ։